Զանգեզուր TV-ի եթերում լուրեր լրատվականի ժամն է, բարև ձեզ։ Օրերս տեղի ունեցավ Մեղրու Սուրբ Հովանես եկեղեցու վերաոծման արարողությունը։ Այն Ուշմիջնադարյան Սյունիքի գմբեթավոր 3 եկեղեցիներից մեկն է, կառուցված ճարտարապետական բարդ հնարքներով։ Վերաոծման արարողությանը ներկա է եղել Անուշ Միրզոյանը։ Զանգեզուրի լեռնաշղթայի հարավում Մեղրի քաղաքի հյուսիս-արևմտյան բարձրադիր հատվածում գտնվող Սուրբ Հովանես վանքը օրերս վերաոծվեց։ Վանքում ու հարակից տարածքում վերականգնման աշխատանքները կատարվել են երկիրի և մշակույթ բարեգործական հասարակական կազմակերպության նախաձեռնությամբ և ամերիկահայ բարերարներ Հայկ և Հիլդա Մանջիկյանների աջակցությամբ։ Առաջին էսի սահմանը։ Երկրորդը մեր եկեղեցիները, մեր կոթողները, մեր փաստն են, որ այսի մերն է, ուրեմն դա ամենից կարևորը չէ, ինչ որ մերն է, պետք է նորոգենք, որ ոչ ոք չասի, չունեք կամ դուք չեք հարգում ձեր անձյալը։ Ես իմ մտանիքով եկել եմ Սուրբ Հովանես, եկել եմ, որ տեսնեմ օծումը, եկեղեցի և մարդիկ կան այստեղ աղոթեն և մոմեր վառեն։ Սուրբ Հովանեսը հայտնի է նաև անապաստանած, այսինքն ապաստան չունեցողների վանք անվամբ, այստեղ օթևանել են ներգաղթյալները, անտունները։ Վերականգնող ճարտարապետ Ստեփան Ալբանդյանի խոսքով պատմության էջերում վանքը հիշատակումը դեռևս 13-րդ դարում պատմիչ Ստեփանոս Օրբելյանի աշխատություններում։ Եկեղեցին կառուցված է տեղական գրանիտե ու բազալտե քարից, ուղղանկյունաձև է գմբեթը, աղյուսաշեն։ Մեղրին ունի 3-4-5 եկեղեցի, որից երկուսը կային, գործում էին, վերանորոգվել է խորհրդային տարիներում, մինչև որ էլ նույնիսկ աշխատանքներն արվում, ես մեկը շատ խոնարհված էր, երեքն էլ առանձնահատուկ են իրենց իմաստով, որովհետև միակն են Ուշմիջնադարում կառուցված եկեղեցիներից, որոնք սրահավոր եկեղեցիները վերածվել են գմբեթավորի, չունենք այլտեղ, ունեինք Նախճեվանի տարածքում և այլն վերացել են նրանք։ Հիմա սրանք այդ իմաստով եզակի են, նաև եզակի են, որ երեքի մեջ էլ որմնանկարներ կան պահպանված։ Նախքան եկեղեցու վերականգնումը 2016 թվականից այստեղ կատարվել են հնագիտական պեղումներ։ Այդ աշխատանքներն իրականացրել է Հայաստանի գիտությունների ազգային ակադեմիայի հնագիտության և ազգագրության արշավախումբը։ Արշավախմբի ղեկավար Արման Ալբանդյանի խոսքով նպատակ են ունեցել բացել եկեղեցու հարակից կառույցների հիմքերը, մշակութային շերտերը։ Պեղման ընթացքում հայտնաբերվել են 13-ից 19-րդ տարերին պատկանող մեծ թվով գտածոներ։ Ամենամասնակը նյութը խեցերեններ, բավականին հարուստ, որ նույնիսկ կարելի համեմատել, ասենք, Դվին մայրաքաղաքի հետ, չնարակված խեցերենի հսկա հավաքածու, փոքրիկ աղամաններից մինչև խոշոր կարաստեր։ Բացի խեցերենից ուշագրավեն մետաղական գտածոները։ Եկեղեցում իրականացված հնագիտական աշխատանքներին մասնակցել են ոչ միայն մեղրեցիներ, նաև կամավորներ արտասահմանից ու Հայաստանի այլ վայրերից։ Շնորհակալություն եմ, մանավանդ եկեղեցու միշտ բարձություն առաջանում է, որտեղ հնությունը պետք է այնպես անել, որ նմանվի իրեն։ Դա այնպիսի բան չի, որ ասենք հարցաչափով կամ մեկը մյուսով պատրաստել, դա այն հնությունը, որ պետք է ոնց արել են առաջ մեր հայրերը, մեր նախահայրերը, այնպես էլ մենք պետք է անենք, ավարտենք։ Առաջիկայում արշավախումբը պեղումներ կիրականացնի Կապանի Բեղ թաղամասի տարածքում գտնվող Տանձապարախի անապատում։ Սյունիքի մարզում շարունակվում են ավանդական դարձած ամենամյա փառատոները։ Հուլիսի 27-ին Սիսիանում տեղի ունեցավ ազնվամորու 4-րդ փառատոնը։ Մեր լրագրող Անի Գրիգորյանը եղել է տեղում հանդիպել հյուրերին և մասնակիցներին, համտեսել ազնվամորին և ոչ միայն։ Սիսիանում անցկացվող ազնվամորու 4-րդ փառատոնի կենտրոնը այս տարի դարձավ Շաքիի ջրվեժի հարակից տարածքը։ Հյուրասիրում են սյունեցիները անփոփոխ խորագրով փառատոնը կազմակերպում է World Vision Հայաստան միջազգային բարեգործական կազմակերպությունը։ Փառատոնը նպատակ ունի ճանաչելի դարձնել տեղի տնտեսվարողների արտադրանքը։ Ամեն տարի մենք տեսնում ենք, որ այլ ավելի կարիքը զգացվում է նմանատիպ միջոցառումների և մասնավորապես փառատոնի։ Մենք ինքներս զարգացնում ենք ամեն տարի փառատոնը, որովհետև իսկապես կարիքը կա։ Առաջիկա տարվա ընթացքում մենք արդեն կունենանք ազնվամորու օրգանականի սերտիֆիկացում, և դա ևս մեկ հնարավորություն կտա մեր տեղի արտադրողին, որպեսզի մենք ավելի դուրս գանք ավելի մեծ շուկա և իրենք կարողանան իրենց արտադրանքը ավելի ցույց տալ ավելի մեծ հանրության։ Փառատոնի մասնակից սյունեցիներին հատկացված տաղավարներում ազնվամորով պատրաստված աղանդերի և խմիչքների պակաս չզգացվեց։ Նրբաբլիթներ, հյութեր, գինի, մուրաբաներ և իհարկե օրվա թագուհի ազնվամորին։ Բացի օրվա խորհուրդը մատնանշող
հրապտուղով պատրաստված տեսականուց ներկայացվել էին նաև մարզի տարբեր տնտեսվարողների արտադրանքից նմուշներ։ Ներկայացնում ենք էկոպայուսակներ սոցիալական ձեռներեցությունը, ծրագրի նպատակն է պոլիեթիլենը հեռացնել կենցաղից եւ World Vision-ի կողմից ֆինանսավորում ենք ստացել եւ ձեռք ենք բերել կարի մեքենա եւ կտորներ։ Պայուսակները հետեւյալ տեսքն ունեն։ 200 հետակ մեղուն պահան, մեր արտադրանքն այս բոլորը ունեն 3 տեսակի մեղր, ավանդական, կրեմ մեղր եւ դասական մեղր։ Դրանից մեր արտադրանքից մեր խնձորից ստանում ենք նաեւ քացախ։ Խնձորի քացախ։ Եմ միաժամանակ մեր մեղրից ստանում եմ մեղրի քացախ։ Փետակնա, որտեղ կարող եք տեսնել մեղրի աշխատանքը։ Սանթամանի ցուցադրության համար ձմեռը չի կարելի պահել, մեջը չի մնում։ Բայց այս սեզոնին կարելի է։ Մայրն էլ կա, մեղուն էլ կա, մեղրն էլ կա։ Այսինքն աշխատում են, մեղրը բերում են, մենք էլ տանում ենք, ծախում ենք, քացախ ենք արտադրում։ Ես ներկայացնում եմ Տատնի հանքային ջրերի գործարանը։ Մեր գործարանը արտադրում է ջրեր, Տատնի հանքային ջրերը, եւ ունենք լիմոնադներ տարբեր տեսականի։ Գործարանը արդեն գործում է 10 տարուց ավել, գործում է Սիսիանում, Շամբ բնակավայրում։ Մեր արտադրանքը հասնում է աշխարի բոլոր ծայրամասերը, ինչպես Ամերիկա, Ռուսաստանում նույնպես հայտնի է մեր ջրերը։ Օրվա ուրախ ռիթմերը ապահովեցին Կապանի մշակույթի կենտրոնի ստեղծագործական խմբերը, ինչպես նաև Սիսյանի Էմմա Ասյանի անվան երաժշտական դպրոցի ժողովրդական գործիքների անսամբլը, Գրանտ և Որոտնա բարային համույթները։ Փառատոնը հաճելի պահեր պարգևեց հատկապես զբոսաշրջիկներին։ Ամառ գալիս եմ Սիսյան, այստեղ իմ հայրենիքն է, ծնվել եմ Հացավանում, արդեն փորձել եմ ազնվամորին, շատ համեղ էր, ուրախ տպավորություններ են, կարոտս առնում եմ հայրենիքիցս, շատ լավ է։ Մենք եկել ենք Ֆրանսիայից, Լիլ քաղաքից, նոր զբոսաշրջության համար եկա, ասում իհարկե հոսքը ապահովում է, մենք դրա վառ օրինակն ենք։ Գրասենյակային առօրյայից կտրվելու եւ փառատոնին մասնակցելու ցանկություն էին հայտնել կառավարության օրենսդիր մարմնի, ինչպես նաեւ մարզային եւ համայնքային իշխանությունների ներկայացուցիչները։ Շատ հրաշալի միջոցառում է, ողջունելի եւ մեզանից կախված ամեն ինչ անելու ենք, որ ավելի զարգանա։ Զարմացած եմ հյուրերի առատությունից, զարմացած եմ աշխարհագրությունից, Հայաստանից դուրս բնակվող հայեր են ստեղ, տուրիստներ են ստեղ, ու մեն հպարտացած ու ուրախացած։ Այսօր տեսնում եք ինչ մեծ հոց կա, որով ապահովում ենք եւ այսօր մեր մալինա արտադրողները կարծում եմ կարողանան մեր քաղաքացիների միջոցով իրենց ապրանքը անել շուկա։ Ես համամիտ եմ եւ ես վստահ եմ, որ Սյունեցին իր հյուրասիրությունով կարող է պահել իրենց քաղաքները։ Ինչպես նշում են կազմակերպիչները, փառատոնի գլխավոր նպատակներից մեկն էլ զբոսաշրջության զարգացումն է։ Հյուրերն ու մասնակիցները հավատացած են, որ Սյունիքը ունի բոլոր նախադրյալները զբոսաշրջության զարգացման համար։ Նշենք նաեւ, որ այս տարի նույնպես փառատոնը ունեցավ հարյուրավոր հյուրեր։ Հանքավանի Արագած ճամբարում հուլիսի 28-ից մինչև օգոստոսի 17-ը իր ամառային հանգիստը կվայելի Մեղրուց և Քաջարանից 40 ճամբարական։ Երեխաների նման հնարավորություն է ընձեռել Հայ Օգնության Ֆոնդի Հայաստանի մասնաճյուղը։ Մանրամասները Նարեկ Խաչատրյանի տեսանյութում։ Հայ Օգնության Ֆոնդի Հայաստանի մասնաճյուղը արդեն մի քանի տարի է հանրապետության տարբեր մարզերի երեխաների համար կազմակերպում է ամառային հանգստի ճամբար։ Հուլիսի 28-ին Հանքավանի Արագած ճամբարը մեկնեց Մեղրուց և Կապանից 40 ճամբարական։ Այս նախաձեռնությունից օգտվում են Հայ Օգնության Ֆոնդի ծրագրերում ընդգրկված 9-ից մինչև 15 տարեկան միակողմանի ծնողազուրկ և անապահով ընտանիքների երեխաներ։ Սյունիքի մարզպետարանի ընտանիքի կանանց և երեխաների պաշտպանության գլխավոր մասնագետ Սյուզաննա Խաչատրյանը մեծ ոգևորությամբ է ճանապարհում ճամբարականներին։ Ասում է, երեխաների լիարժեք հանգստից սպասելիքները մեծ են։ Կապանը առաջին անգամ է այս տարի ընդգրկում ծրագրի մեջ, և Կապանից 20 երեխաներ արդեն կազմ պատրաստ, մեծ ոգևորությամբ պատրաստ են մեկնելու Արագած ճամփարը, և ծրագիրը ոչինչ չի խնայել, ամեն ինչ արել է, որպեսզի դիմավորեն մեր երեխաներին։ Ճամբարականները մեծ ոգևորությամբ են եկել, ասում են, իրենց հետ վերցրել են բոլոր անհրաժեշտ իրերը՝ տաք հագուստ, մարզակոշիկներ, հիգիենայի պարագաներ։ Մտածում եմ, որ ժամանակը այնտեղ շատ լավ կանցնի, քանի որ անտառային տարածք է և ընկերալիքը երեխաներ կան։ Ես միշտ երազել եմ լիքը երեխաների հետ խաղալ, քանի որ մեր գյուղում քիչ երեխաներ կան։ Գնում եմ Արագած ճամբար 20 օրով, երկար է, բայց ես սովոր եմ, քանի որ մեկ անգամ գնացել եմ Հանքավան ճամբար,
այդքան օրով։ Շատ ուրախ եմ, որս այնտեղ վստահ եմ կանցնի հագեցած, տարբեր խաղերով, նաև ընկերներ ձեռք կբերեմ այնտեղ։ Մեծ հաճույքով ես ցանկանում եմ գնալ ճամբար, քանի որ անցած տարի երբ գնացել եմ, հաճելի տպավորություններով ետ եմ վերադարձել։ Ինչ որ խանգարող բան երևի չի լինի, որ կստիպի ուրախ զգալ այնտեղ։ 20-օրյա հանգստի ընթացքում կազմակերպվելու են բազմաթիվ ուսուցողական, գեղագիտական, սպորտային և ճանաչողական միջոցառումներ։ Ջոկատավար Զարա Շահնազարյանը վստահ է, երեխաների հետ աշխատելը հեշտ կլինի։ Ճիշտ ասած, առաջին անգամ եմ որպես ջոկատավար գնում, բայց սպասելիքներս մեծ են, ինձ թվում է շատ հագեցած, շատ լավ օրեր կանցկացնեն երեխաները, հուսով եմ ամեն ինչ լավ կլինի։ Բելլա Ղարիբյանի երեխաները արդեն մի քանի տարի է մասնակցում են նման ճամբարների։ Ես շահագրգռված չեմ, որ իմ երեխան գնա, բայց իմ երեխան որպես կտրվի այս առօրյայից, կցանկանա, որ մի քիչ ուրախ անցներ իր օրերը, դրա համար թույլ եմ տվել, որ իրա ուզածը կատարվի։ Ինձ համար շատ դժվար է անցնում 20 օրը, բայց շատ հաճելի կլինի, որ շուտ անցնի, որ շուտ գա իմ տղա։ Երեխաները արագած ճամբարից կվերադառնան օգոստոսի 17-ին։ Միացյալ Նահանգների հետ հարաբերությունները եղել և մնում են Հայաստանի Հանրապետության արտաքին քաղաքական առաջնահերթություններից մեկը։ Այս մասին այսօր հայտարարել է Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարար Զոհրաբ Մնացականյանը, ընդունելով Միացյալ Նահանգների Կալիֆորնիայի փոխնահանգապետի գլխավորած պատվիրակությունը։ Երկուստեք դրական է գնահատվել վերջին շրջանում հայ-ամերիկյան բարեկամական և գործընկերային հարաբերությունների դինամիկան և ընդգծվել է փոխադարձ պատրաստակամությունը նպաստելու երկողմ օրակարգի ամրապնդմանը և ընդլայմանը, այդ թվում գիտակրթական, նորարարության, տեղեկատվական տեխնոլոգիաների, առևտրատնտեսական և այլ ոլորտներում։ Կողմերը բարձր են գնահատել Կալիֆորնիայի հասարակական քաղաքական կյանքին իր նպաստն ունեցող մեծաթիվ հայ համայնքի դերը, որպես Հայաստանի և Միացյալ Նահանգների միջև հարաբերությունների և կապերի ամրապնդման յուրահատուկ կամուրջ։ Մարզային և հանրապետական այլ իրադարձությունների ծանոթացեք համառոտ տեսաշարով։ Սյունիքի մարզպետարանում տեղի ունեցավ Հայաստանի Հանրապետության Սյունիքի մարզային զորակոչային հանձնաժողովի նիստը։ Հուլիսի 28-ին Եղվարդ գյուղական բնակավայրում Կապան համայնքի ղեկավար Գևորգ Փարսյանը հանդիպում ունեցավ Ֆրանսիական երկիր և մշակույթ համազգային բարեգործական կազմակերպության ներկայացուցիչների հետ։ Գորիս քաղաքի գլխավոր աղբավայրը մոտ 1.5 կիլոմետր երկարությամբ մետաղյա հենասյուներով և փշալարերով առանձնացվել է շրջակա միջավայրից, ինչը թույլ կտա զերծ մնալ կենցաղային աղբի թափոններով աղտոտվելուց։ Կապան համայնքի Ագարակ գյուղում օրերս տեղի ունեցավ դասական երաժշտության երեկո։ Հայաստանի երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի և մյուս նախկին բարձրաստիճան պաշտոնյաների գործը կքննի այլ դատավոր։ Դիպուկահարների ներգրավմամբ իրականացվել են սադրիչ գործողություններ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարությունը Ադրբեջանի գործողությունների մասին։ Վերջին 6 ամսվա տնտեսական ցուցանիշները նվազող և ոչ ներառական են, Սուրեն Պարսյան։ Մոսկվայի ակցիաների կալանավորված մասնակիցների թվում 22 հայ կա։ Միջազգային օրակարգից Իրանական միջուկային գործարքի կատարման համատեղ հանձնաժողովի հանդիպումը, որը կայացել է 3 Վիեննայում, Իրանի շահերի պահպանման համար ոչ մի երաշխիք չտվեց։ Այդ մասին այսօր հայտարարել է Իրանի արտաքին գործերի նախարարության պաշտոնական ներկայացուցիչը։ Երեկվա հանդիպումը Վիեննայում մեզ ապագայի համար ոչ մի կարգի երաշխիք չտվեց։ Մենք մեր հետագա քայլերը կորոշենք առաջիկա նախարարական հանդիպումից հետո։ Պաշտոնական ներկայացուցիչը հավելել է, որ Իրանը վստահ չէ գործողությունների համատեղ համապարփակ պլանի պահպանման եվրոպական ջանքերի արդյունավետության հարցում։ Միջազգային այլ ուրեր տեսաշարով։ Ճապոնիան և Միացյալ Նահանգները օգոստոսին կվերսկսեն երկողմ առևտրական բանակցությունները սեպտեմբերին ընդհանուր համաձայնության հասնելու հաշվարկով։ Միացյալ Նահանգների գլխավորած հակաահաբեկչական կոալիցիայի օդուժը հարված է հասցրել Սիրիայի Դերզորի նահանգի Էզ-Զեր բնակավայրին։ Իրանը հայտարարել է Արաքի միջուկային կայանում աշխատանքներն ակտիվացնելու մտադրության մասին։ Թուրքմենստանում ձերբակալություններ են սկսվել նախագահի մահվան մասին սուտ լուրեր տարածելու մեղադրանքով։
Մարզական նորություններ. Հայաստանի ձյուդոյի պատանիների հավաքականի անդամ Յուրի Իսրայելյանը Եվրոպայի գավաթի խաղարկությունում հաջողություններ է գրանցել։ Բերլինում կայացած ձյուդոյի պատանիների Եվրոպայի գավաթի խաղարկությունում Հայաստանի ներկայացուցիչը զբաղեցրել է 5-րդ հորիզոնականը։ Մարզական այլուրեր տեսաշարով։ Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեն ստացել է Տոկիո 2020-ին մասնակցելու պաշտոնական հրավերը։ Հայաստանի պետական տնտեսագիտական համալսարանի թիմը երկրորդն է Եվրոպայի շախմատի ուսանողների թիմային առաջնությունում։ Բրազիլացի հարձակվող Նեյմարը չի մասնակցի Ֆրանսիայի սուպերգավաթի խաղարկությանը։ Եվ վերջում առաջիկա օրերի եղանակային կանխատեսումների մասին։ Հուլիսի 30-ից 31-ին, օգոստոսի 1-ին սպասվում է առանց տեղումների եղանակ։ Օգոստոսի 2-ից 3-ին հանրապետության առանձին վայրերում սպասվում են կարճատև անձրև և ամպրոպ։ Օդի ջերմաստիճանը հուլիսի 30-ից 31-ին կբարձրանա 4-ից 5 աստիճանով, օգոստոսի 2-ից 3-ին նույնքան կնվազի։ Ըստ տարածաշրջանների ջերմային ռեժիմին առաջարկում եմ ծանոթանալ թողարկման անմիջապես ավարտին։ Զանգեզուր TV-ի եթերում Լուրել լրատվականներ։ Ցտեսություն։